բայց ես ընտրեցի հետան, որը ես ինքս էլ չեմ կարդացել, որպեսզի ինձ համար լինի հետաքրքիր։ Կներեք պիտի ակնոց դնեմ, առանց ակնոց չնայած չեմ, փորձեմ ամեն ակնոց եւ այսպես, հեղինակ, Արտի Մաղաքյան, Կարլոս անունով երևանցի ագրարը։ Իդեպ ասում, որ ես ավարտել եմ Բալիկ ջան, լսում էինք հեքիաթը։ Իդեպ ասում, որ ես ավարտել եմ Երևանի Գեղարվեստական թատերական ինստիտուտը եւ հուսով եմ, որ հեքիաթը, որը ես ձեզ համար կարդալու եմ, ձանձրալի չի լինի զուտ ընթերցանության առումով, էլի, լավ, եւ այսպես։ Ով չգիտի, որ ագրավները շատ երկար են ապրում։ Ահա այսպիսի մի ծեր ագրավ ծնվել ու ապրում է Երևան քաղաքում։ Ագրավի անունը Կարլոս է, 3 ռոյոթի։ Նա Երևանը շատ է սիրում, եղբայրներն իրենց երկարատև կյանքի ընթացքում տեղափոխվել են ուրիշ երկրներ, սակայն Կարլոսն ասում է, երբեք ու երբեք, ես կարծում եմ այնպես, ինչպես գրել է Արտի, երբեք ու երբեք չեմ լքի իմ քաղաքը, ախր Երևանի նման քաղաք չկա, բացի այն, որ շատ գեղեցիկ են նաև մարդիկ, որ ապրում են այստեղ ու կերտում քաղաքի պատմությունը։ Մի անգամ Եվրոպայից Կարլոսին դուր է գալիս մթնոլորտին և տեսնելով Երևանը կռնում, իրոք զարմանալի քաղաք է։ Կարլոսը ամենաշատը Երևանում սիրում էր հետաքան, որ Կարլոսն ամենաշատը Երևանում սիրում էր 15-րդ դարաշրջանի շենքերը, որոնց տարիքողներին ճանաչել էր անձամբ երիտասարդ տարիներին, բայց շենքը կառուցվել էր շատ ավելի վաղ, 1914-ին։ Կառուցողը հայտնի բժիշկ Հովհաննես Հովհաննիսյանն էր։ Հիշում եմ, մի օր այս ճյուղին նստած, կարկանդակ խժռելով պատուհանից ներս էի նայում, երբ բժիշկը հայտարարեց. աղքատ ու կարիքավոր մարդկանց բուժումը անվճար է լինելու։ Կարլոսը ոգևորված պատմում է, թե շենքի երկրորդ հարկում, ինչպես էր բժշկի տիկինը ուրբաթ օրերին պարահանդեսներ կազմակերպում, ինչ շքեղ ու գեղեցիկ տիկնայք էին մասնակցում դրան։ Հետո անսպասելի թռավ դիմացի մայրն ու հիշեց, այստեղ մի երկհարկանի նախշազարդ պատշգամբող շենք կա, ցավոք այն քանդեցին, Երևանում շատ շենքեր են քանդվել եւ ես